փնտրում է, Արգաստը փնտրում է իր սրտի թագուհուն։ Մոխրոտ։ Մոխրոտինը, Մոխրոտի քիթը այնքան փոքր է, որ մի փոշեհատիկի չափ էլ չկա։ Բայց այս դեմքը։ Որ խառը այնքան բանա, մի ամսում սենց արագի մեջ բեմադրել ենք, բայց թատրոնին եմ շնորհակալ, Ռոզանին եմ շնորհակալ, իմ աշխատանքի ղեկավարին, իմ կուրսղեկին, մի խոսքով այն անձնակազմին, ովքեր իմ կողքը կանգնած են եղել այսքան ժամանակ ու օգնել են, որ կարողանամ ավարտեմ, հուսամ կհավանեք, ծամոնս է բնից մեջ։ Հուսամ կավարտեմ։ Հուսամ կավարտեմ, պրոֆեսիոնալ անձնակազմ, պրոֆեսիոնալ լուսավիկ, զուգավիկ, մի խոսքով ամեն ինչ մնում է, ես մի բան լավ արած լինեմ։ Ինչ է նշանակում քեզ համար Մոխրոտի դերը կերտելը։ Ինձ թվում է, ես Պատրաստ ես դդումից դա, չէ, դու չես դդումից դառնում։ Ինձ թվում է, ես դառնում եմ դդում ես դերի ձեռքին։ Կյանքի այս շրջան շատ բարդ է, որովհետև ես Մոխրոտ եմ բեմից դուրս և ներս։ Իսկական Մոխրոտիկները կարող են դառնալ արքայադուստր, այո։ Ինձ թվում է, բոլոր մոխրոտիկները իրականում հենց իրենք են իրական արքայադուստրերը, որովհետև ոնց որ առաքինությունը իրենց ներսում է, էլի, լույսն ու առաքինությունը իրենց ներսում է։ Իսկ դու քեզ ավելի շատ Մոխրոտ ես զգում, թե արքայադուստր։ Մոխրոտ։ Հեշտ էր քեզ համար չար կերպար կերտելը։ Այո, շատ եմ սիրում։ Սա ես եմ ներկայացումից առաջ, ահա որ լարված եմ, որովհետև սա իմ դիպլոմային աշխատանքն է։ Սա ես եմ ներկայացումից հետո վերջապես ոնց։ Սա ես եմ ներկայացումից առաջ։ Ես ներկայացումից հետո։ Սա ես եմ ներկայացումից առաջ։ Ես եմ ներկայացումից հետո։ Էս էլ ես եմ ներկայացումից առաջ։ Ես էլ եմ ներկայացումից հետո։ Սա ես եմ ներկայացումից առաջ։ Սա ես եմ ներկայացումից հետո։ Սա էլ է Զիտանը։ Ես եմ ներկայացումից առաջ։ Ես եմ ներկայացումից հետո։ Սա ես եմ ներկայացումից առաջ։ Սա ես եմ ներկայացումից հետո։ Մոխրոտ։ Էս ես եմ ներկայացումից առաջ։ Էս ես եմ ներկայացումից հետո։